Մենք կապ ենք հաստատել Ստեփանակերտում իմ գործընկեր Հայկ Ղազարյանի հետ, ինչպես հայտնի է, երեկվանից Ադրբեջանը լայնածավալ ռազմական գործողություն, պատերազմ սկսեց Արցախի դեմ եւ Արցախի շփման ողջ գծի երկայնքով ադրբեջանական զինուժը հարձակվում է։ Հայկը Ստեփանակերտում է, Հայկ, խնդրում եմ ընդհանուր իրավիճակը նկարագրես, ինչ վիճակ է այդտեղ։ Ամբողջ գիշեր հրետակոծությունը շարունակվել է եւ լսելի էին նաեւ հրաձիգային զենքերի կրակոցները, հատկապես խոշոր տրամաչափի։ Ամբողջ գիշեր շարունակվել է առավոտյան 5-ին 6-ին մի պահ դադարել է, հետո նորից շարունակվել է։ Ճիշտն ասած, կապի լուրջ խնդիր կա, շրջաններ, գյուղեր չեն կարողանում կապ հաստատել, կապվել։ Հայկ, դու անձամբ հարազատներ, բարեկամներ ունես շրջաններում, գյուղերում, որ փորձում ես կապվել կամ քո ընկերները։ Այո, ունեմ կապ եւ ունեմ, բայց չի հաջողվում կապել նրանց հետ։ Ինչը բնականաբար է, մտահոգությունը ավելի է մեծացնում մեր բոլորի։ Իսկ ինտերնետը, փաստացի, ես Երևանից կարողացել եմ քեզ հետ կապվել, այսինքն շրջանների միջև ինտերնետ չկա, որ գոնե ինտերնետի միջոցով կարողանան մարդիկ հաղորդակցվել։ Դա էլ է լուրջ խնդիր է, չէ, երևի խլացնում են կամ մի ուրիշ բան կամ ալեհավաքներն են վնասել, չգիտեմ։ Այնպես չէր, որ վերջին ամիսներին կապը շատ լավ էր, միշտ էլ խափանումներ կային, դե հիմա անհրաժեշտության դեպքում նկատում ենք, զգում ենք, թե այդ շատ կարևոր կապի բացակայությունը ինչքան է մարդկանց մտահոգությունը բարձրացնում։ Հայկ, իսկ սնունդ կա ձեզ մոտ եւ ընդհանուր ինչքանով է տեղյակ մարդկանց այդ մթերքի, սննդամթերքի առաջին պարենային ապրանքների մատակարարման հարցով։ Շատ տեղեկացված չեմ, բայց մարդիկ դե ինչ որ պաշարներ ունեն, անում են, դնում են ընդհանուր սեղանին եւ դրանից օգտվում են։ Այդքանը կարող եմ ասել։ Ստեփանակերտի մեջ երեք նկատեցինք, որ մի քանի հարվածներ են եղել շենքերի վրա։ Ուզում եմ հասկանամ, այս հրետակոծությունից հետո կամ ընթացքում դուրս ես եկել արդյոք, տեսել ես կան արդյոք ավերվածություններ։ Կան ավերվածություններ, տարբեր թաղամասերի կպել է։ Ճիշտն ասած, սա էլ ասեմ, շատ մեծ տեղեկատվություն են տարածել, որ կպել են այս ենթակառուցվածքին, այն ենթակառուցվածքին։ Հենց Ստեփանակերտում էլ է տարածվել նման տեղեկատվություն, իրականում մի շարք շինություններ իրենց տեղում են, որոնք ըստ խոսակցությունների ավերվել էին։ Այո, բնակելի թաղամասերի էլ է կպել։ Իսկ արդյոք տարհանման մասին խոսվում է։ Տարհանման մասին խոսակցություններ կային քաղաքում, բայց հենց նոր քաղաքապետարանը հաղորդագրություն տարածեց, որ անհրաժեշտության դեպքում մենք կասենք նման խնդիր չկա եւ պետք չէ հավելյալ խնդիրներ ստեղծել եւ խոճապ տարածել ընդհանրապես։ Եվ տեղեկություն ունես ծանր վիճակում հայտնված համայնքներից, օրինակ երեք հայտնի դարձավ, որ Եղցահող գյուղը շրջափակման մեջ է հայտնվել, 150 բնակիչ ունեցող գյուղ, արդյոք տեղեկություններ կան։ Եղցահողից չունեմ, բայց մոտակա մեծ շենում կարծես ամեն ինչ նորմալ է, Բերթաձորի ենթաշրջանի գյուղերից է։ Եղցահողի հետ չենք կապվել, տեղեկություն չունեմ կոնկրետ։ Միշտ էլ դե պարզ է Եղցահողի աշխարհագրական դիրքը, հատկապես վերջին տարիներին տեղ ունեցած զարգացումներից հետո այնտեղ Սարիբաբ բարձունքը գրավելուց հետո կամ մեծ մասին դիրանալուց հետո մինչ այդ էլ խնդիրներ ունեցող Եղցահողում ավելի խնդրահարույց է աշխարհագրական դիրքը դարձել։ Հայկ, ինչ ես կարծում, ինչ է սպասվում Արցախին, որովհետև
ես նկատում եմ ներքաղաքական քննարկումներ Արցախում հատկապես ու ավելի գլոբալ հարթակներում քննարկումներ, բայց ինձ հետաքրքիր քո տեսանկյունը, ինչ պետք է Դե լինի։ նայեք, տեղեկատվական շտաբի նախավերջին հաղորդագրությունը չգիտեմ որ գերատեսչություն է տարածել, իրենց ալիքում կարդացի, այնտեղ նշում են, որ եթե գերտերությունները հիմնական դերակատարները չարձագանքեն, մենք հոգալու ենք մեր բնակության ֆիզիկական անվտանգությունը, թե դա ինչ է նշանակում չեմ կարող ասել, նաև չգիտեմ, այս իշխանությունները թվում է թե ավելի քիչ են հաղորդագրություններով հանդես գալիս, բնակչությանը դիմում, չգիտեմ, միգուցե այդպես ճիշտ են գտնում։ Էլ ինչ կարող եմ ասել, եթե վերլուծելուն է վերաբերում, չգիտեմ, կարծում եմ չար մարդիկ սխալվել են, երբ կարմիր գծերից են խոսել, կարմիր գծեր հաստատելուց են խոսել, ինձ թվում է հիմա կարող եմ անկեղծ ասել, շատ պաշտոնյաների հետ փակ դռների հետևում, այդպես տպավորություններ ընդհանրապես, որ շատերը չեն գիտակցում իրական վիճակը։ Էլ ինչ կարող եմ ասել, ամեն դեպքում պաշտպանության բանակը իրոք հերոսական դիմադրություն է ցուցաբերում, պատկերացնում եք ինչ անհավասար են ուժերը, բայց իրոք սա առանց որևէ իրոք հերոսամարտ է, իրոք չգիտեմ, ամեն ինչից անկախ կարծում եմ պաշտպանության բանակ պետք է հիշել, որ երբևիցե նման բանակ ունեցել ենք, հուսով եմ սա անցյալ եղանակով չեմ ասելու, այլ միշտ լինելու է պաշտպանության բանակը։ Բարի, շնորհակալ եմ Հայկ, ձեզ ցանկանում եմ խաղաղություն, ամրություն, շնորհակալություն հարգելի դիտողներ, որ մեզ հետևեցիք, շարունակեք հետևել Civilnet-ին, մեր կայքում, մեր սոցիալական ցանցերում, թարմացումները պարբերաբար տեղադրվում են։